Պատկերից երևում է, որ հավաքագրել ենք 580 միլիոն դրամ եւ հատուցել ենք ավելին, քան մեր հավաքագրումն է, 948 միլիոն դրամ։ Ամենաշատ գյուղատնտեսական ապահովագրական պայմանագրեր կնքած ընկերությունում արդեն ամփոփել են այս տարվա փոխհատուցումների թվերը, ներկայացվող պատկերը վկայում է տարին ոչ բարենպաստ էր Ծիրանի բերքի համար, միայն Արմավիրում, Արարատում եւ Արագածոտնում ծիրանենու ցրտահարության դիմաց ավելի շատ հատուցել են, քան գումար հավաքել։ Նույնիսկ ունեն տնտեսվարող, որին ավելի քան 54 միլիոն դրամի փոխհատուցում են տվել, ցորենի ցանկատարածքներում տարին բարենպաստ է եղել։ Ֆերմերների առաջ Չարկով այս տարի ապահովագրական վճարների սահմանաչափերը բարձրացրեցին։ Շուրջ 6 սահմանաչափ է դիտարկվել, որը որ հնարավորություն է տալիս, որպեսզի նրանք ավելի բարձր ապահովագրավճարով, ապահովագրական գումարով պայմանագիր կնքեն եւ հետագայում ասված մի առասցե տարերային աղետների դեպքում ավելի շատ ապահովագրական հատուցումներ ստանային։ Արդեն 3 տարի է, ինչ Հայաստանում իրականացվում է գյուղատնտեսության ապահովագրման փորձնական ծրագիրը եւ տարեստարի ապահովագրվող հեկտարներն ավելանում են, ասում է Էկոնոմիկայի նախարարության գյուղատնտեսական ծրագրերի մշակման վարչության պետը։ 2022-ին կնքվել է 5091 պայմանագիր 6400 հեկտարի համար։ Բացի դա, 3 տարի իրենց բիզնեսը մշտապես ապահովագրողները նախընտրում են բարձր ապահովագրավճարներով ապահովագրությունը, առավել ևս, որ պիլոտային փուլում պետությունը ևս սուբսիդավորում է ապահովագրավճարները։ Նույնիսկ եթե մենք ապահովագրավճարն ենք հաշվում ու տրված փոխհատուցումները, ապա կարող ենք ասել, որ 866 միլիոնի ապահովագրավճար է գեներացվել, ֆերմերներին տրամադրվել է շուրջ 1.3 միլիարդի փոխհատուցում։ Հայաստանում ապահովագրական ընկերություններին աջակցել է նաև շվեյցարական վերաապահովագրող Swiss Re ընկերությունը, այլապես ապահովագրական ընկերությունների ռիսկը մեծ կլիներ։ Ապահովագրության փորձնական ծրագիրը կշարունակվի նաև 2023-ին, նոր փոփոխությունների մասին դեռ կհայտարարեն։ Վահե Կոստանդյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։